Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Ինչով է առանձնանում Եվրոպայի կենտրոն համարվող Չեխիայի ազգային խոհանոցը։ Ինչ ավանդույթներ եւ առանձնահատկություններ ունի այն։ Բացահայտենք այս ամենը Չեխիայի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Պետր Միկիսկայի հետ։ Բարի ախորժակ։ Աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։